պահի դրությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողով առաջադրման հայտ ներկայացրած կուսակցությունների եւ դաշինքի անվանումները։ Ես ընթերցում եմ ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողով դիմելու հերթականության։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, Բարգավաճ Հայաստան կուսակցություն, Հայաստանի շնորհապետական կուսակցություն, բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցություն, Ուժեղ Հայաստան դաշինք, կազմում Ուժեղ Հայաստան կուսակցություն, Նոր դարաշրջան կուսակցություն, Միավորված հայեր կուսակցություն, ժողովրդավարական համախմբում մյուսն եմ արդեն ասում, ժողովրդավարական համախմբում կուսակցություն, Լուսավոր Հայաստան կուսակցություն, Ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն։ Այս պահին առաջադրված ուժերը այսքանն էին։ Այսինքն այսօր առաջադրման վերջնաժամկետը 18:00-ն է, որից հետո կսկսվի գրանցումը, կասեք գրանցումը որ ընթացքում է լինելու։ Այսօր 18:00-ին լրանում է առաջադրման վերջնաժամկետը, ուզում եմ նաև ընդգծել, որ լրանում է նաև օգտահաշիվ ստանալու վերջնաժամկետը, որովհետև ընտրություններին մասնակցել ցանկացող կուսակցության դաշինքի համար պարտադիր է ունենալ օգտահաշիվը եւ նաև տեղեկացնել, որ ընդամենը 1 ժամ առաջ մենք ստացել ենք նաև նոր ուժի կողմից օգտահաշիվ ստանալու հայտ, այսինքն այս դիմումները իրենք կարող են ուղարկել մինչեւ 18:00։ Դրանից հետո համակարգը ինքնաշխատ կերպով փակվելու է եւ այլևս հայտ չեն կարող ընդունել։ Նույնը օգտահաշիվ ստացել ենք 24 ուժից, 24 հայտ ենք ստացել օգտահաշվի, բայց դա չի ենթադրում, որ մենք ունենալու ենք 24 առաջադրում, որովհետեւ իրենք ազատ են դիմել օգտահաշիվ ստանալու համար, բայց դա պարտադիր չէ, որ իրենք առաջադրվեն, դա արդեն իրենք են որոշում։ Գրանցումը կլինի այսօր 18:00-ից հետո մինչև Գրանցումը լինելու է այսօրվանից սկսած 18:00-ից հետո մինչև մայիսի 3-ը։ Մայիսի 3-ը վերջնաժամկետն է գրանցման։ Տիկին Ղուկասյան, մի բան ճշտեմ, այսինքն նոր ուժը այսօր մինչև 18-ը պետք է ստերը ներկայացնի, որ ասում եք։ Նոր ուժ ներկայացրել է օգտահաշվի հայտ։ Նոր ուժ կուսակցություն։ Չէ, նոր ուժ կուսակցություն չէ, նկատի ունեմ, մենք նոր հայտ ենք ստացել։ Նոր հայտ ենք ստացել, ընդամենը 1 ժամ առաջ ստացել ենք հայտ։ Հիմա կարող եմ բացել եւ ստացել ենք դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցության կողմից։ Այո, կուսակցություն Վարդան Ղուկասյանի կուսակցությունը։ Բայց կարծեմ հայտարարել էին, որ չեն պատրաստվում առաջադրել։ Ես հայտարարություններից տեղյակ չեմ, կարող եմ ասել այն, ինչ մենք ստացել ենք օգտահաշվի հայտը։ Այսինքն տեսականորեն կհասցնեն իրենք մինչև այսօր։ Չեմ կարող ասել իրենք կհասցնեն թե չէ, բայց օգտահաշվի հայտը մենք ստացել ենք։